Խաչատրյան համերգասրահի բեմում հայ-ֆրանսիական մանկական նվագախումբն է։ Հայ և ֆրանսիացի պատանի երաժիշտերին այս հարկի տակ միավորել էր արվեստի լեզուն։ Երաժշտախումբ ստեղծելու գաղափարը 1 տարի առաջ իրականություն է դարձել Երևանի Չայկովսկու անվան երաժշտական դպրոցի և Ֆրանսիայի Ռոմանի կոնսերվատորիայի համագործակցությամբ։ Նվագախմբի առաջին բեմելը 1 տարի առաջ է տեղի ունեցել Ֆրանսիայի Ռոման, Լիոն, Վալանս, Սենտ-Էտիեն քաղաքներում։ Համերգային ծրագիրն ամբողջությամբ կազմված է եղել հայ կոմպոզիտորների ստեղծագործություններից։ Մասնակիցներն այն նվիրել էին հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Այս անգամ էլ հյուր են եկել խմբի ֆրանսիացի երաժիշտ կատարողները։ Ծրագրի փոփոխությունները ասեմ, որ Ֆրանսիայում, եթե նվագախումբը կարելի է համարել կամերային կազմեր, այս տարի մենք նախատեսել ենք 96 սաներից բաղկացած մեծ սիմֆոնիկ կազմ, և որը տալիս է հնարավորություն, քանի որ ծրագրում ներառված են ուրեմն և հայկական և ֆրանսիական կոմպոզիտորների ստեղծագործություններ, տալիս է բավականի գունեղ ծրագրի հնարավորություն։ Նվագախմբում ընդգրկված են Չայկովսկու անվան միջնակարգ երաժշտական մասնագիտական դպրոցի, Ստեփանակերտի Սայաթ-Նովայի անվան երաժշտական քոլեջի և Ռոմանի կոնսերվատորիայի 10-ից 15 տարեկան սաներ։ Ռոմանի կոնսերվատորիայի տնորենը կարևորում է այս նախագծի իրականացումը և շարունակության ապահովումը։ Նրա խոսքով պատանի երաժիշտ կատարողները հնարավորություն են ստանում նվագախմբային արվեստում փորձառություն ձեռք բերել, նոր ստեղծագործական կապեր հաստատել և միմյանց մշակույթին ծանոթանալ։ Le début de la collaboration entre le conservatoire et l'Arménie. Հայ-ֆրանսիական բարեկամությունը երկար տարիների պատմություն ունի։ Երկու տարի առաջ էլ Ռոմանի կոնսերվատորիայի և Չայկովսկու անվան երաժշտական դպրոցի միջև ստորագրվեց փոխհամագործակցության պայմանագիր։ Ֆրանսիացի երեխաները ծանոթ էին միայն Արամ Խաչատրյանի և Կոմիտասի ստեղծագործություններին։ Եվ այս օրերին մենք բացահայտում ենք այլ հայ կոմպոզիտորների՝ Բաբաջանյանի, Սաթյանի, Հարությունյանի գործերը։ Վարդուհի Միրզոյանը Չայկովսկու անվան երաժշտական մասնագիտական դպրոցի սան է։ Ասում է, որ մեծ պատասխանատվությամբ է երաժշտական գործիքը ձեռքը վերցնում։ Անտուան Վասեղն էլ փորձում է հայաստանյան այցի տպավորություններով կիսվել։ Առաջինը նշում է հայկական առանձնահատուկ հյուրընկալությունը։ Avant de venir, je connaissais pas grand-chose, juste le nom de la capitale. Մինչ այստեղ գալը գրեթե ոչինչ չգիտեի Հայաստանի մասին, միայն Երևանի անունը։ Այս օրերին հասցրեցինք լինել թանգարաններում տարբեր վայրերում։ Des beaucoup de monuments, on a visité des musées. C'est très beau. Սկզբից մի քիչ անսովոր էր, բայց գնալով մենք ավելի մտերմանում ենք եւ հաճելի է դառնում նրանց այդ արդեն նվագել այդ դժվարություններ, այդպես որպես այդպեսին չենք սկսած։ Հայ հանդիսատեսն ապրիլի 14-ից հայ-ֆրանսիական մանկական նվագախմբին լսելու հնարավորություն է ունեցել նաև Աշտարակում և Գյումրիում։ Երևանյան համերգի ժամանակ կատարվեցին Արամ Խաչատրյանի, Գաբրիել Ֆորեի, Արնո Բաբաջանյանի, Արամ Սաթյանի, Հեկտոր Բերլիոզի, Կամիլ Սենսանսի ստեղծագործություններից։ Նվագախմբի ֆրանսիացի երաժիշտերին միայն հայկական հյուրասիրությունը չէ, որ գրավել է։ Ռոմանի կոնսերվատորիայում ամիսներ առաջ դուդուկի բաժին է բացվել։ Այս պահին այնտեղ միայն ֆրանսիացի երեխաներ են սովորում։ Նախագծի շրջանակում Ֆրանսիայից ժամանած առաջատար մասնագետները անցկացրել են վարպետության դասընթացներ, կազմակերպել են նաև ճանաչողական այցելություններ Հայաստանի մշակութային օջախներ՝ Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Մարի Խաչատյան, Գարեգին Պապոյան, Ձայնագիր։